հավաքակալվել է գլխավոր շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանը, ազգային անվտանգության ծառայությունը մանրամասները հայտնել։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ՀՀ զինված ուժերի կարիքների համար ռազմամթերքի մատակարարման գործընթացում չարաշահումներ եւ առանձնապես խոշոր չափերով հափշտակություններ կատարելու դեպքի արդիվ քննվող քրեական գործի շրջանակներում ձերբակալվել է նաեւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնը զբաղեցնող Ստեփան Գալստյանը։ Նույն օրը վերջինս նյութական ծանր հետևանքներ առաջացնող պաշտոնյական դիրքի չարաշահման եւ պաշտոնյական կեղծիկ կատարելու համար ներգրավվել է որպես մեղադրյալ և միջնորդություն է ներկայացվել դատարան, կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է նաև, որ քրեական գործով շարունակվում են ձեռնարկվել մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ և քնչական գործողություններ հանցավոր մեխանիզմում ներգրաված այլ պաշտոնատար անձանց գործողություններն անհատականացնելու և նրանց նկատմամբ քրեական հետապնդումներ սկսելու ուղղությամբ։ Ջրհեղեղ Բաքվում, ջրի տակ են անցել փողոցներ, տներ, դպրոցներ, հենց հիմա քաոս է այնտեղ, բացառիկ մանրամասներ։ Ինչպես հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները, Բաքվում իսկական քաոս է սկսվել, մարդիկ խուճապահար փախչում են, արտակարգ իրավիճակ է, Բաքուն հայտնվել է ցեխաջրերի մեջ։ Ջրհեղեղի պատճառով ջրի տակ են անցել փողոցները, բազմաբնակարան շենքերը։ Աղբյուրը նշում է, որ ծնողները չեն կարողանում երեխաներին վերցնել դպրոցներից։ Հեղեղումների պատճառով նրանց արգելափակել են դպրոցներում։ Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. «Մինչև 2018 թվականի հեղափոխությունը ով էր պատրոն Դավոն, նույն ինքը Դավիթ Գալստյանը, նա Ղազախստանում 1990-ական թվականներին զբաղվել է Բեռնատար ուղաթիռով Բեռներ տեղափոխելու գործով. Այնուհետև նա հայտնվում է Զենքերի առևտրով զբաղվող եվրոպական մաֆիայի կլանի մեջ. Վերջիններս ֆինանսավորելով Դավոին ուղարկում են Վրաստան, մաշենիկ Դավոն աչուձախ փողերը շռայլելով կապ է հաստատում Վրաստանի զինված ուժերի զենքի մատակարարմամբ զբաղվող զինվորական պաշտոնատար անձանց հետ և որոշ ժամանակ անց բազմատեսակ խարդախությունների համար հայտնվում է Վրաստանի ԱԱԾ-ի ուշադրության կենտրոնում, սակայն մինչև նրա նկատմամբ հետախուզում հայտարարվելը պատրոն Դավոին հաջողվում է ծլկել։ Զենքով զբաղվող միջազգային մաֆիան որոշ ժամանակ անց պատրոնին մեծ գումարներ է ֆինանսավորում և գործուղում մեր երկիրը։ Նա նորից աչուձախ գումարները շռայլելով դուրս է գալիս Տարոնի և Սերժի Վաչոյի վրա, առաջին հանդիպման վայրը Համալիրի հարևանությամբ գտնվող հայտնի Արջանոց օբյեկտն է եղել։ Պատրոն Դավոն Սերժի Վաչոյի հետ իր կապերը էլ ավելի ամրապնդելու նպատակով ձևական մեկի հետ նշանվում է, որպեսի Սերժի Վաչոյին դարձնի իր հարսանիքի քավորը։ Այնուհետև ինքն է դառնում Սերժի Վաչոյի տղայի հարսանիքին քավոր։ Այնտեղից էլ սկսվում է ՀՀ զինված ուժերին պատրոն Դավոյի միջոցով ժամկետնած 80-ական թվերի խլամ զենքի մատակարարումն ու հարյուրավոր միլիոն դոլարների յուրացումը Սերժի Սերյանի, Խաչատուրովի, Վաչոյի և մյուս մանրամուններ չինովնիկների կողմից։ Պատրոն Դավոն Սերժի նախարարական շտաբներն էլ է ֆինանսավորել, նույնիսկ Սերժի Վաչոյի հետ սուտինյորություն են արել։ Այն է դրսի հյուրերի համար ինքնաթիռով Ուկրաինայից աղջիկներ են մատակարարել, սակայն տարակության վերջն է։ Իսկ ամենամեծ տականքությունը պատրոն Դավոյի կողմից տեղի ունեցել մինչև 2016 թվականը։ Բանակին ոչ պիտանի մինչև 20 միլիոն դոլար արժողությամբ զենքի մատակարարումը, որի համար նրան պետք է կալանավորեն, իսկ այդ թափոնը հետ ուղարկեն։ Դա չի արվել, Սերյան Օհանյանն այն դատարկել է տվել Երևանի օդանավակայանում, սուտ է, որ ասում են առանց մուծման այդ զենքի խմբականակը պահետրվել, այդ անորակ զենքի գումարը նախորդ բանակի կողմից մուծված է եղել։ Սիրելի հայրենակիցներ, ես կասկածում եմ, որ այդ ոչ պիտանի զենքը սղացնելու նպատակով պատերազմի ժամանակ ուղարկվել է Արցախ, որի պատճառով էլ մենք այդքան զոհեր ունեցանք, եթե պարզվի, որ դա այդպես է, այդ դեպքում Սերժին, Վաչոյին, Սերյանին և մյուսներին նույնիսկ մահապատիժն է քիչ։ Ավելին պատրոն Դավոն Տարոնին որպես լավություն նրանից մի քանի միլիոնով գնել է մեր Երևանի կրկեսն ու այն վերավաճառել Տաշիր գրուպին։ Սիրելի հայրենակիցներ, ամեն ինչ լավ է լինելու, բոլորն էլ կպատժվեն, շտապել պետք չէ, առողջ եղեք։ Մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Իմ պատկերացմամբ սոցիալական փաթեթի իմաստը պետք է լինի այն, որ անգամներով հեշտացնի մարդու այդ ծառայություններից օգտվելու ընթացակարգը։ Եվ պետական աշխատողը իսկապես այդ պարագայում շահագրգռված կլինի շարունակել իր աշխատանքը պետական համակարգում, այլապես կարելի է պարզապես սոցփաթեթի գումարը փոխանցել աշխատավարձին և ավելի չբարդացնել։ Օրինակ, եթե սոցփաթեթի շահառուն որոշում է իրեն հասանելի գումար օգտագործել հանգստի համար, որքանով է այդ սոցփաթեթը հեշտացնում իր հանգստի կազմակերպումը, իմ իմանալով, անկեղծ ասած, անունից բարդացնում է, շահառուն հաստատված ցանկից ընտրում է տուրիստական կազմակերպություն, հետո կազմակերպությունը պահանջում է բանկից տեղեկանք, շահառուն գնում է բանկ, բանկը տալիս է տեղեկանք, թե որքան գումար կա սոցփաթեթի հաշվին, և այդ տեղեկանքը տանում է նորից զբոսաշրջային կազմակերպություն և նոր ստանում ուղեգիր։ Եվ այս պարագայում կարծում եմ ավելի հեշտ կլիներ, եթե մարդը պարզապես կանխիկացներ իր հաշվին
գումարը եւ գնար ծաղկաձոր աղբերան իր հանգիստը կազմակերպելու համար։ Եվ այս պարագայում համ մարդու կյանքն է բարթանում, իմ պատկերացմամբ համ պետական համակարգն է սպասարկում սոցիալական այդ Փաթեթի ամբողջ աշխատանքը։ Եվ ես կարծում եմ, որ սոցիալական Փաթեթի իմաստը պետք է լինի այն, որ հեշտացնի մարդու այդ ծառայություններից օգտվելու ընթացակարգը, այլապես իմաստ չունի, որ պետական համակարգը սպասարկի սոցփաթեթի այդ ամբողջ աշխատանքները։ Պարզապես կարելի այդ գումարը փոխանցել աշխատավարձ, մարդը կանխի կացնի եւ օգտվի բոլոր ծառայություններից, որ մենք առաջարկում ենք։ Հիմա իմ հարցը հետեւյալն է. մենք ինչքանով ենք հեշտացնում, որպեսզի մարդը օգտվի այդ ծառայություններից ավելի հեշտ, քան եթե կանխիկացներ եւ գնար վճարեր այդ ծառայությունների համար։ Շնորհակալություն, ես վերջի հարցը փորձեմ բաժանել հա երկու մասերի՝ ընդհանրակարգային եւ իմաստավորվածության, գլոբալ իմաստի մասին է իրականում ձեր հարցը։ Փորձեմ ավելի բարձր ներկայացնել եւ նայեք, հիմա աշխատավարձը դա մի բան է եւ սա երաշխիք է, հա սոցիալական ինչ որ օժանդակությունը։ Եվ նաեւ երկրորդական ուղղությունը կա, ավելի գլոբալ, դա նաեւ որ մարդիկ ոչ բոլորն են ծախսել այդ գումարները այդ ուղությամբ, հա նույն հանգստի վրա, նույն կներեք կրթականի վրա, եւ սա հնարավորություն է նաեւ մարդկանց ուղղորդելու դեպի հանգիստը կազմակերպելու միջոցը։ Այո, կան գուցե եւ որոշակի բարդություններ առաջի հայացքից, որ բարդացնում է մարդու կյանքը նույն ծառայությունից օգտվելու, բայց դա պրոցեդուրան է, որոնք բոլորը գրեթե սովոր են այո ընդհանրակարգապահում, եւ հնարավորության դեպքում մենք փորձում ենք հեշտացնել թե ընդհանրակարգերը, թե նաեւ թափանցիկությունը, որտեղ դա էլ է եւս կարեւոր հարց իրականում այս գործընթացների։ Այդ այս պատճառով, այս պայծառությամբ չենք քննարկում դեռ նման բան անել, այսինքն ես ոնց հասկանում ձեր առաջարկից, այդ գումարը բաժանել, ոնց ասած, կամ հնարավորություն տալ միանգամից կանխի կացնելու։ Հեշտացնելու ընդունելի է, ու շատ կարևոր է, մենք դրա վրա աշխատում ենք, բարբերաբար անդրադառնում ենք, միշտ ընթացքի մեջ է դա։ Ես համաձայն եմ, որ սոցփաթեթի իմաստը այն է, որ մարդը իսկապես գումար հատկացնի իր փոքր աշխատավարձից, նաև հանգստի համար, մի քիչ նաև պարտադրում ենք, որ նա գնա հանգստի, այլ պարագայում գուցե որոշեր չգնալ, բայց ես կարծում եմ, որ այդ հանգստի ծառայությունից օգտվելու հնարավորությունը պետք է շատ ավելի հեշտացված լինի, քան եթե նա կարողանար կանխիկացնել այդ գումարը եւ պարզապես վճարեր այդ ծառայության համար։ Ես խնդրում եմ, որ երբ որ կնախատեսեք այդ կառավարության որոշումների փոփոխություններ, գիտեմ, որ նախագիծը քննարկվում է, քննարկեք նաեւ այդ հարցը, որ հեշտ լինի ավելի այդ ծառայություններից օգտվելը, այլապես իսկապես գուցե պետք է տանք այդ գումարը որպես աշխատավարձ եւ մարդը ծախսի իր նպատակների համար։ Մերսի։